Անհետ կորածների ծնողները նորից փակում են Պաշտպանության նախարարության վարչական համալիրի անցագրային կետի մուտքը։ Վրացեք դեմքով էս կողմ դա։ Էս կողմ Ձեր ծառայողը ներսից նկարում է դա նորմալ է, բայց լրատվականը, որը նկարում է ու կանչում է երևում, դա դարձավ աննորմալ։ Իրավիճակը ուղղակի անիմաստորեն դառնում է։ Այս ներողություն խնդրելով, էլի, ես կարող եմ գործողություն անել։ Ձեր նկարածը կարող է փաստացի ապացույց իմ դեմ աշխատի, հասկանում եք, դա համար չեմ ուզում ներկայացնել, նկարվել։ Հա, բայց մենք ներսը չենք նկարում, Պաշտպանության նախարարությունը այսպես թե այնպես չի թույլ տալիս մեր գործողությունները մի նկարեք։ Հիմա մի կողմն ասում է նկարեք, մի կողմն ասում է մի նկարեք։ Մենք մի նկարենք, մի կողմն ուզում է իրեն նկարել։ Առանց։